Ողջույն, եթերում մոլորակ ռադիոն է։ Ձեզ հետ հարավային դպրոցի առաջին դասարանցիներն են։ Այսօր թաց եւ անձրևոտ օր է։ Մի քանի օր է արդեն անձրև է գալիս։ Մենք որոշել ենք անձրևի մասին հետաքրքիր փաստեր իմանանք։ Եվ շատ հետաքրքիր բաներ են գտել։ Լսեք եւ դուք էլ սովորեք։ Անձրև գալիս է ամպերից, երբ ամպի մեջ շատ ջրի կաթիլներ են հավաքվում։ Ծանրանում են ու սկսում են ընկնել գետնին։ Այսինքն անձրև են դառնում։ Գիտեք, որ ամպերը ճարպիկ են։ Մի մեծ ամպ կարող է միլիոնավոր լիտր ջուր պարունակել։ Անձրևը տարբեր ձևեր ունի։ Երբեմն անձրևը մեղմ ու թեթև է, կաթքտում է, իսկ երբեմն ուժեղ ու խռոված։ Թափվում է հորդառատ։ Ծիածանը գալիս է անձրևից հետո, երբ արևի լույսը փայլում է, անձրևի կաթիլների միջով առաջանում է ծիածան։ Անձրևը օգնում է բույսերին աճել։ Առանց անձրևի ծառերը, ծաղիկները, խոտերը չեն կարողանա մեծանալ ու առողջ լինել։ Անձրևը հոտ ունի։ Երբ երկար ժամանակ անձրև չի գալիս, հետո սկսում է անձրևել, օդում մի հատուկ հոտ է զգացվում։ Այդ հոտը կոչվում է պետրի կոր։ Անձրևը կարող է ճամփորդել։ Երբ քամիները շարժում են ամպերը, դրանք անձրև են բերում մի տեղից մյուսը։ Անձրևը սառչում է բարձրում։ Երբ ցուրտ է լինում, ամպի միջի ջուրը սառչում է, դառնում է ձյուն։ Անձրևի կաթիլը կլոր չի։ Իրականում կաթիլները ավելի շատ հարթավուն ձև ունեն։ Անձրևը կարող է խոսել։ Երբ անձրևը ընկնում է տանիքին, պատուհանին, տերևին, ստեղծում է հետաքրքիր ձայներ՝ թաք-թուք, թափ-թափ, ինչպես երաժշտություն։ Լսեք այսպիսի երաժշտություն։ Անձրևը մաքրում է օդը։ Երբ անձրև է գալիս, օդում եղած փոշին ու կեղտը լվանում է։ Դրա համար անձրևից հետո օդը թարմ ու մաքուր է լինում։ Անձրևի ամենամեծ կաթիլը մանգոյի կորիզի չափ է լինում։ Անձրևը երբևէ գալիս է արևի հետ միասին։ Երբ անձրև է գալի, բայց միաժամանակ արևը փայլում է, այն շատ հաճախ նշանակում է, որ շուտով ծիածան կտեսնենք։ Իսկ քանը կարծում եմ, մեր տեղեկությունները ձեզ շատ հետաքրքրեցին։ Հանդիպենք հաջորդ շաբաթ։ Ցտեսություն։